Ուկրաինայի մայրաքաղաքի Կիևում կայացած Ձերուհինայի գավաթ 2018 գեղարվեստական մարզության միջազգային բարձաշարուն մեծ արդյունքի ասել Գյումրու մարզական բարձագույն վարպետության դպրոցի Սանբերի Մկրտչյանը։ Ինամյա մարզուհին Հայաստանի հավաքականի 8 պատվիրակներից միակն էր, ում հաջողվել է մրցանակ նվաճել այդ հեղինակավոր միջազգային բարձաշարում։ Մերին գնդակով վարժությունում ստացել է 9.65 բարձր գնահատականը, մրցավարական հանձնախումբն առաջնորդվել է կատարողականություն պլյուս մարտություն սկզբունքով։ Մասնակցել եմ Ուկրաինայի Ուկրաինա մայրաքաղաքը Կիևում Ձերուհինա գավաթ գրավել եմ երկրորդ տեղը հիմա մարզիչներս գոյն հիմա պատրաստ եմ Հայաստանի առաջնությունում բարձր տեղեր գրավել։ Մերի ազնական մարզիչ միջազգային կարգի մրցավար Այսյա Սիմոնյանն ասում է, իր համար շատ բարդ էր մրցումները վարել Դուսանին հոգեբանորեն այդ ստուգատեսին նախապատրաստելը։ Մրցումների ժամանակ ես հանդես եկել գալիս որպես մրցավար, իմ համար շատ դժվար էր մի կողմից որպես մարզիչ նայելու Մերի ելույթը, մյուս կողմից որպես մրցավար գնահատելու։ Իրոք Մերին շատ լավ հանդես եկավ, հաշվի առնելով ես ինքս գտնվում էի արտիստիկայի խմբում, երաժշտության հետ շատ լավ աշխատանք տարավ Մերին, որը բարձր գնահատվեց մեր մրցավարական խմբի կողմից։ Ձերուհինայի գավաթ 2018-ում լավ մրցելույթներ են ունեցել նաև Ասիայի մյուսաները՝ Ալվարդ Կարախանյանը, Ժաննա Զաքարյանն ու Ինգա Գրիգորյանը։ Ալվարդ Կարախանյանը հանդես է եկել կրտսեր սպորտի վարպետի ծրագրով, առաջադրված գեղարվեստական բարդամարզության միջազգային ֆեդերացիայի չափորոշիչներով։ Ինգա Գրիգորյանն էլ 14 տարեկանների մեջ իր կատարողական վարպետությունն է դրսևորել միակամից 2 վարժության ծրագրով։ Նշենք, որ 30 երկրների մասնակցությամբ այս ավանդական միջազգային մրցաշարը իր կազմով միշտ էլ համարվել է աշխարհի փոքր առաջնություն։ Շատ գոհ ենք արդյունքներից, սա արդեն կարծես մեր մարզադպրոցի համար ավանդույթ է դարձել, այս անգամ Հայաստանը մեծ թիմով էր ներկայացել, 8 մարզուհիներ միանգամից բոլոր տարիքային կատեգորիաներով, և իհարկե շատ սպասված այդ մեդալը, որը անցած տարի էլ մենք ունեցանք, Զաքարյան Ժաննան երրորդ տեղ էր գրավել, այս տարի երկրորդ տեղը գրավեց Մերի Մկրտչյանը, որը ինչ խոսք շատ տաղանդավոր մարզուհի է։ Ալվարդ Կարախանյանը, Ժաննա Զաքարյանն ու Ինգա Գրիգորյանը մեդալների չեն արժանացել։ Անկախ այս հանգամանքից Չիրակի մարզի մեծահասակների հավաքականի ավագ մարզիչ Անուս Սիմոնյանը շատ գոհ է մարզական բարձագույն վարպետության դպրոցի սաների մրցելույթներից։ Հայաստանի հավաքականի մարզչական շտաբը ևս գոհ է մնացել գյումրեցի մարզուհիների արդյունքներից։ Սամվել Աղանյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։